Nothing? Չեմ, որովհետև էլ հիմա պետք է գա։ Սա բալամամացիս հիմա։ Մենք իրանես ուրեն թաղապես ուշադություն չենք դարձնի։ Արի կող խսել, իզգում քեզ գրկել։ Միրա, ոյ։ Այս ինչ լավ է կեյար սիրում։ Նա, ես պարի եմ հիրավիրում։ Ես նարիք, որ դուրս էին գալիս մանգալու, այսենց պատատված էին գիրարդկայնում։ Նարիքը ձերը դնում է շանվարիս հետևի գրպանը։ Ուշին այս սիրունը։ Ես էլ ձեզ չեմ կարող։